Lovnic duc. E cu aperic. Why? Te gnați, gnați. Սիրելիներս, ողջույն։ Մեր մեծ անձնակազմով այսօր եկել են Գերմանիայի Բամբենթայմ քաղաքը, այցելելու իրենց ամրոցը։ Առաջին հայացքից շատ սիրուն հավես քաղաք է։ Դե, եթե հետաքրքրեց ձեզ, մի լավ տեղավորվեք, սուրճ, թեյ ու գնացինք։ Այսօրվա տեսանյութը շատ կարճ է ստացվել, քանի որ ես պատահաբար ջնջել եմ ամբողջ իմ նկարածը, այդքան նկարահանել էի ձեզ համար։ Ինչ արած, այդպես էլ է ստացվում, ես էլ կտեղադրեմ այն հատվածները, որոնք որ պահպանվել են։ Մի քիչ կարճ կլինի այսօրվա մեր վլոգը, բայց ինչ արած, այդպես էլ է լինում, հույս ունենամ, սիրով կդիտեք և կհավանեք։ Ամենայն դեպս մենք շատ հավանեցինք, հաճույքով ման եկանք, լավ ժամանակ անցկացրեցինք։ Երեխաները նույնպես մեծ սիրով շրջեցին մեզ հետ ամրոցում։ Կարևորը, որ չենք մոռացել, ֆոտոսեսիան էլ ենք արել, յուրաքանչյուր պահ անմահացնելու համար մի լավ նկարվել ենք։ Շատ սիրուն ամրոց էր, հետաքրքիր էր շատ ամեն ինչը։ Մամա, ես խելոք հացար։ Խելոք հացար, ապրես ծաղիկ ես բերեմ ամային։ Օքեյ։ Հարսանիքա, հարսանիքի ավտոյան դե։ Ուրվա։ Են դա, նայի ծաղիկները դրել են ավտոյի վրա։ Հա։ Մեհատ հարսիկին ու փեսային էլ տենանք։ Այն սպիտակ շորով, ճիշտը, որ չընգնի։ Ագրավի ձագ այս։ Իրա բաժին առավ, թռավ։ Վերցրեց է նա։ Հավես տեղը։ Ընդեղնեցնենք, հետո ուտես, օքեյ։ Հա, նստենք, փագի։ Փագի, ընդեղնեցնենք ուտես։ Հանա, հանի։ Ընց միջում կոֆե թայմը։ Մի հատ սուրճ խմենք, թարմանանք։ Արիաննան այստեղ քնած է։ Իլա վախտի։ Հինա վելի չեք։ Բարի Մարիաննա, դու ժարտնեցիր։ Ա՞, այս երկուսին։ Հա, հա, մի անգամից զգաց, որ պետք է ուտենք։ Ահա։ Սուրճ է, կավ է, սուտ է, սխամով, այս նվարդիկ նահաստ։ Պիտան ենք ես դրանով։ Մնացածը ջրիկ վրտի կոֆե է։ Բայց ես ավելի լավ, այն ապուչինի դուք իշխալ զորյականությունը ավելի։
Քաղցրավենիքն էլ եկա, չի լախոժալի տեսքում։ Տանում է։ Տարվել է։ Ես մեկը ոնց որ նարինջա։ Մամա։ Հա, դու էլ արեցի։ Խոսքո կոլորը շատ ախորժ տեսքում են։ Բարի ախորժա։ Դե սիրելիներս, այստեղ ձեզ ուզում եմ հրաժեշտ տալ, կխնդրեմ հավանեք իմ այս վիդեոն և շնորհակալ եմ մեզ դիտելու ու լսելու համար։ Մինչ նոր տեսություն։